Այժմ արդեն Եվրոպան Բուխարեստով կարճաթև թռիչք մատչելի գին։ Հարսնացուն նրբության, գեղեցկության ու կանացիության մարմնավորում է, իզուր չէ, որ զգեստը սպիտակ է լինում, այդ գույնը խորհրդանշում է մաքրություն ու գեղեցկություն։ Այսօր նորաձևությունը չի դադարում զարմացնել հարսանեկան զգեստների նորույթներով, մոդելների գեղեցկությամբ ու կտորի որակով։ Ձեր ուշադրությանն ենք ներկայացնում 2019-ի ամենալուրբ ու նորաձև հարսանեկան զգեստները։